Սիրո և հանդուրժողականության լեզու, Արենն այսպես է բնութագրում ժեստերի լեզուն, որով շփվում է լսողական խնդիրներ ունեցող անձանց հետ։ Արդեն 7 տարի նա մանկավարժական համալսարանում անվճար դասընթացներ է անցկացնում բոլոր ցանկացողների համար։ Ասում է, հասարակությունը որոշչապով պետք է հասկանա ժեստերի լեզուն, որ անհրաժեշտության դեպքում կարողանա հաղորդակցվել լսողական խնդիրներ ունեցող մարդկանց հետ։ Ծնողներս խոլ են, ուի փոքր ժամանակից սովորել եմ ժեստերի լեզուն։ Ու փոքր ժամանակ այդքան չեմ մտածել սովորածնելու մասին, բակալավրս պատմությունն է եղել ու ճիշտ ասած հետո ազգացա, որ դա իմը չի։ Ու սովորելու ընթացքում ուսանողական խորհրդի աջակցությամբ միտքի իմներ, բայց առաջարկեցին, նրանք չմերժեցին ու շատ շնորհակալ եմ նրանց, որովհետև մեզ ճանապարհահարթվում հիմա, սկսեցի սովորացնել ժեստերի լեզուն։ Չնայած ծնողները դեմ էին, բայց Արենն ընտրեց մանկավարժական համալսարանի հատուկ և ներառական կրթության ֆակուլտետի սուրդո մանկավարժության բաժինը։ Արդեն երկրորդ կուրսում է սովորում։ Աշխատում է Երևանի լսողության խանգարումներ ունեցող երեխաների հատուկ կրթահամալիրում։ Արդեն դպրոցում լինելով երեխաները շատ ջերմության կարիք ունեն, ես իմ ու փորձում եմ այդ ջերմությունը տամ իրենց ու հասկանում եմ, որ ստացվել է արդեն, որովհետև արդեն 3 ամիս է, բայց շատ է կապ մեծ երեխաների հետ, սեր ենք տալիս միմյանց, իսկ դա մեր օրերում շատ է հարկավոր։ Արենը հիմա նաև իր Instagram-ի էջն է փորձում այդ գործին ծառայեցնել։ Յուրաքանչյուր հոլովակում 3-4 բառ է սովորեցնում։ Կատարած աշխատանքի մասին դրական արձագանք հաճախ է լսում։ Ասում է, այն շատ է ուրախացնում, բայց առավել ոգևորվում է, երբ իմանում է, ուսանողները կարողացել են կիրառել գիտելիքները։ Մտածում եմ, որ ինչ-որ պարտականություն ունեմ կյանքում ժեստեր սովորացնելու, բայց հետո հասկացա, որ ժեստեր սովորացնելով նաև ես եմ ինձ բավարարված զգում, նաև հետո տեսնա հորս երջանկության ապրումները ու հասկացա, որ այս աշխարհում երևի շատ քիչ բան կա, որ դրա դարժե հասնել, ու որոշեցի, որ մնամ ոլորտում։ Նոնան մասնագիտությամբ լոգոպեդ է։ 3 տարի է ինչ հաճախում է դասընթացներին, ասում է, սովորածը հաճախ է կիրառում, չկիրառելու դեպքում լեզուն հեշտությամբ կմոռացվի։ Համավարակի օրերին էլ իրենց նպատակից հետ չեն կանգնել, դասերն անցկացրել են առցանց տիրույթում։ Դասերի ընթացքում տան անդամներից այլ մարդիկ եւս մասնակցում էին, ունենք դեպք, երբ փոքրիկ աղջիկ էր գալիս ու իր անունը ուզում էր, որ ցույց տար, ինչով ոգևորող էր բոլորիս համար։ 24-ամյա Արենը վստահ է գործունեությունն այս ոլորտում շարունակելու է, փորձելու է մեր երկրում զարգացնել ներառական կրթությունը, իսկ անվճար դասընթացներին կարող են մասնակցել բոլորը հետևելով ուսանողական խորհրդի Facebook-յան էջին։ Էլեն Սարգսյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։